ասենք աստծո ժողովրդին բարի եկեք Տերը բաշտելու Ինչ որ սրանից առաջ խոսել էի, մի շարունակեմ, որպեսզի մենք վերհիշենք, մի քիչ հիշեցնեմ ձեզի, ինչ էի քարոզել. Մենք հայտնության գրքից էինք նյութը վերցրել, թեև հիմնական նյութը մեր երկրորդ Գալաստյան նյութն էր, մենք շուտով դրան պիտի անցնենք, բայց առաջին դեր մենք խոսեցինք հայտնության գրքից և 10-րդ գլխի 7 համարի մեջ էր, որտեղ որ գրված էր, որ Եվ որ 7-րդ փողը հնչեցնի, Աստծո խորհուրդը պիտի գադարվի։ Եվ ասացինք, որ այդ խորհուրդը եկեղեցին չի, որտեղ եկեղեցին էլ խորհուրդ է։ Բայց այդ ժամանակ եկեղեցին արդեն հապշտակված է, մերելների հարություն եղած է, և օդի մեջ Տերոջի հետ միասին են։ Ուրեմն այս խորհուրդը եկեղեցիի խորհուրդը չէ։ Այս խորհուրդը Աստծո սրդի մեջ պահված մի խորհուրդ է, և այդ խորհուրդի մեջը երկու ծրագիր կա։ Առաջինը սատանայի իշխանությունը դաբալել և ընկած մարդկությունն էլ փրկել բարձրացնել է։ Եվ սատանայի մասին էի խոսել անցյալ քարոզով, եթե հիշում եք, մենք ասացինք, որ թե ինչպես սատանան ինքը ստեղծվեց ինքը, գադարյալը ստեղծվեց, երբ Աստված ստեղծեց, նա սատանա չէր, նա գադարյալ ստեղծված էր։ Եվ այդտեղ մենք տեսանք Աստծո խոսքի մեջ նկարագրված էր ինչպես նրա իմաստությունը, նրա զորությունը, նրա բադիվը, Երկինքի էակների մեջ իրենից ավելի Աստծու մոտ մեկը չկար։ Ինքը ծածկող քերովբ էր, և ինքը այդ թանկագին քարերը ուներ իր վրա, ինքը կարծես թե ձևով միջնորդ էր մնացած երկնային էակների և Աստծո միջև, նրանց և Աստծո միջև գեցողը ինքն էր, այդ գադարյալ քերովբեն, Եվ բաշտոնը շատ մոտ էր, շատ բարձր էր, և ինքը շատ մոտ էր Աստծո, մյուսները այնքան չէ։ Ինքը ուսուցիչ էր միևնույն ժամանակ, երբեմն էլ հավաքում էր երկնային երակները, բաշտամունքի էր դանում Աստծո առջև, այս բոլորի մասին խոսել էինք, և ես դարձյալ մի չխոսեմ այդ մասին, և մենք տեսանք, որ հետո Աստված ինչ ասեց, դու քո ժամփաներիդ մեջ գադարյալ էիր, մինչև այն օրը, որ քո վրա անօրենություն գտնվեցավ։ Այդ գադարյալ քերովբեի վրա անօրենություն գտնվեցավ։ Հբարդացավ ինքը։ Քո գեղեցկությանդ պատճառով, քո սիրդդ հբարդացավ, դու քեզի Աստծո դեղ դրիր։ Ով արդվան ծակող արուսյակ, դու սրդիտ մեջ ըսած էիր, երգինք ել եմ, իմ աթորս աստու էտ տնեմ, բարձրելույն նմանիմ, աստուն նմանվելու և բաշտամունք ընդունելու հավակնոտություն ունեցավ։ Երկու աստված, դիեզերքի մեջ այդպիսի բան չի կարող լինել, աստված չի կարող հանդուրժել նման մի բան։ Մեկեն զատ աստված դիեզերքի մեջ չկա, որն է Էլոհիմը, Հայրը Որդին և Սուրբ Օգին։ Ուրիշ որև է էակ, որ գադարյալ է, գեղեցիկ է, իմաստուն է և այլն, չի կարող Աստծո հետ հավասար լինել։ Ուրեմն առաջի մեղքը, որ եղավ, սատանայի հբարդությունն էր։ Եվ ես ապ դեսածիս մեզ կեզի վար կծեցի ես ավ
տեսարան ըլլալու, որտեվ ինքը հբարձրացավ, քեզ աստծո լեռնեն վար գցեցի։ Իրեն հետ միասին երկինքի էակների երրորդ մասը վարգը քաշեր, հայտնության մեջ գրված է։ Հրեշտակների երրորդ մասը իրեն հետ միասին աբստամբեցին և բոլորին վդարեց։ Այնպես է երևում, որ այս հրեշտակները, որոնք աբստամբեցին, երգերի վրա էին ապրում, այդ ժամանակ մարդ չկար դեր։ Իրենց բնակավայրը երգերի վրա էր։ Եվ Սատանան ընկավ, և այդ քերովպեն, գադարյալ քերովպեն ընկավ։ Ուրեմն ամենագադարյալ ստեղծվածը հնարավոր է, որ ընկնի։ Ինչու Իսուս չընկավ, որտեղ նա, նրա ձակումը երկնքից է, Աստված է ինքը։ Բայց նա, որ գադարյալ էր, ընկավ։ Ուրեմն վտանգավոր բան է հբարձանալը։ Եվ մենք պետք է շատ զգուշ լինենք, հեռու լինենք այդ բանից։ Ամիջապես, երբ որ այդպիսի խորհուրդներ մեզի գան թշնամիի կողմից, պետք է ամիջապես խոնարհվենք մենք, խոստովանենք, խոնարհվենք, զգուշ պետք է լինենք։ Ինքը եղավ Սատանա։ Սատանան այդ քերովպեի զաղրանունն է, նիկնեյմ։ Ինքը եղավ Աստծո թշնամի, ինքը եղավ մարդասպան, Իսուս ասում է, նա սկիզբենի վեր ճշմարտության մեջ չմնաց, նա մարդասպան է, չարախոս է ինքը, հագարագորդ է ինքը, ինքը Աստծո հագարագորդ էր, հագարագորդ եղավ։ Աստված չէր կարող նման մի երևույթ թողնել դիեզերքի մեջ, որպեսզի դա շարունակվի։ Մեկ Աստված կա, և մեկ Հիսուս Քրիստոսը, ուրիշ մեկը չի կարող լինել։ Մեկը չի կարող Աստծո աջ կողմը նստել, մի ստեղծված։ Եվ Աստված ինչ է անում ընդհանրապես, Աստծո գործը ինչ է, բարձրին ցածրացնում է, և ցածրին էլ բարձրացնում է, Աստծո գործը դա է։ Նա ամբարդավաններին հագարակ է, խոնարհներին շնորք է դալիս։ Ուզում ենք շնորք ստանալ, մեր ոչինչ լինել դեսնենք, մենք ով ենք որ։ Եթե մենք մի քիչ մի բան գիտենք, կարծում ենք, որ մենք գիտենք, բայց իմանանք մեզանից շատ ավելի իմացողներ կան։ Եվ եթե մենք խոնարհ լինենք, Աստված մեզի շնորք կդա, և մենք կհասկանանք։ Աստծո հզոր ձեռքի տակ խոնարհեցեք, ասում է առաքյալը, ինքը ժամանակին ձեզ պիտի բարձրացնի։ Երբ որ մենք այս բաները հասկանում ենք, այսինքն մտնում ենք Աստծո խորհուրդների մեջ, Աստծո խորհուրդը պիտի գադարվի, եթե այդ խորհուրդի մեջ, երբ որ մենք թափանցում ենք, դա Աստծո շնորհքն է։ Մարմնավոր միտքը ընդունակ չի այդ բաները հասկանալու, ըմբռնելու, իր խելքից մտքից վեր է։ Մարմնավոր մարդը Աստծո խորհուրդները չի կարող հասկանալ։ Այսօր դուք ինչու համար եք հասկանում։ Պողոս առաքյալը ասում է, ով գիտե մարդու մեջ եղածը, եթե ոչ մի միայն մարդու հոգին, որ իր մեջ է։ Նույնպես էլ մեկը չի կարող իմանալ Աստծո խորհուրդները, որ Աստծո մեջ է, ծածկված է։ Աստված գիտե միայն։ Եվ Աստված ում ուզեք հայտնել։ Իսկ մենք Աստծո հոգին ունենք, ասում է առաքյալը։ Մենք Քրիստոսի հոգին ունենք, մենք Քրիստոսի հոգին ունենալու համար է, որ կարողանում ենք Աստծո խորհուրդները հայտնել։ Եթե մենք խոնարհվենք, եթե մենք անգեստ լինենք, եթե մենք սիրենք Աստծո խոսքը, եթե մենք սիրել խորանալը սիրենք,
բերբեդենք ասո խոսքը, ասված իր թույլտված չափով օգուտի համար, եկեղեցիի օգուտի համար մեզի կհայտնի։ Սադարան վտարվեց, ընկավ, ինքը եղավ Աստծո հակառակորդը։ Աստված այդ ժամանակվա աշխարհը գործանեց, ջրով ողողված գործանեց։ Չգիտենք թե հետո նրանք ուր գնացին իրենց բնակությունը հաստատելու համար, միգուցե լուսնի վրա գնացին, կամ մի ուրիշ մոլորակի վրա գնացին, չգիտենք։ Եվ ըստ երևույթին Աստծո խոսքից հասկանում ենք, որ հազարամյակներ անցան եւ երկիրը անցավ սարսակալման շրջանի, որովհետեւ թանձր խավար կար եւ արեգակի լույսերը չէին թափանցում եւ սարսակալման վիճակի անցավ երկար դարիներ։ Այ օրինակի համար, երբ որ ստեղծագործությունը սկսեց Աստված, մենք տեսնում ենք, որ ամեն բան չստեղծեց։ Դա մի մասը գար, օրինակի համար ասենք, ծառերի, բույսերի սերմերը թաղված էին, ջրի տակը թաղված էին։ Ու երբ որ բարենպաստ պայմաններ եղավ, մաշուշը վերացավ, արեգակի առաջի լույսերը շողշողաց երկրի վրա, երկիրը սկսեց տականալ, երկիրը մեջտեղ գալ, եւ նրանք հողի տակից սկսեցին ծլել։ Եթե մենք ուշադիր գարտանք, այդպես է։ Եվ ուրեմն մենք չգիտենք, քանի հազարամյակներ անցան, անցյալ անգամ դեզի Աձուխի օրինակը ասել էի։ Հիմա ժամանակը եկավ ստեղծագործելու, եւ անդունդի վրա խավար գար, եւ Աստծո օգին ջուրերը վրա կշարժեր։ Եվ Աստված ասա, լույսը լա ու լույս եղավ։ Հետո Աստված ասավ, թող ցամաք լինի։ Եվ երկրի վրայի ջրերը մի մասը վեր բարձրացավ։ Եվ երկու ջրերի միջև եղած տարածությունը Աստված երկին կոչեց։ Եվ այսպես հերթականությամբ, բոլորը չասեմ, բուսականությունը եղավ, ծառերը, խոտերը եւ այլն, ջրային կենդանիները, ցամաքային կենդանիները կամաց-կամաց հերթը հասավ մարդը ստեղծելուն։ 6-րդ օրը Աստված մարդը ստեղծեց։ Երբ ստեղծագործությունը լինում էր, Սատանան, աբստամբ հրեշտակները շատ ուշադիր հետևում էին։ Նրանք տեսնում էին, որ Աստված ինչ-որ որոշել էր մի նոր բան անել։ Եվ Աստված գետնի հողեն, փոշիեն, կամ էլ գրված է, գետնի փոշիեն արավ, իր պատկերի, իր նմանությամբ ես մարդ արավ։ Եվ Աստված ասավ, մեր պատկերի ու մեր նմանությամբ ես մարդ ենք, Եվ ձովի ձուգերին, թրջուններին եւ անասուններին եւ բոլոր սողուններին բոլորի վրա իշխե։ Աստված իր պատկերովը ստեղծեց մարդը։ Աստծո պատկերով ստեղծեց մարդը։ Արու եւ Էգ ստեղծեց զանոնք։ Ու Աստված օրհնեց զանոնք։ Եվ Աստված անոնց ասավ. աճեցեք, շացեք ու երկիրը լեցուցեք։ Ու անոր դիրեցեք։ Ու ձով ու ձուգերուն, երկինքի թրջուններուն, սողուններուն, գենտաններուն իշխեցեք։ Ուրեմն ստեղծագործությունը միանգամից Աստված տվավ, արու եւ Էգ, եւ ինչ որ արել էր ինքը, ինչ որ պիտի աներ։ Հետո մենք տեսանք այստեղ
երկրորդ գլխի 7-րդ համարից իր ստեղծագործությունը մանրամասնեց Աստված։ Արու եւ եկ ստեղծեց զանոնք, որովհետեւ սկիզբին արու եւ եկ չստեղծվեցավ։ Աթամը գրեթե 100 տարեկան մարդ էր, Եհովան հետո եղավ, բայց ստեղծագործություն ամբողջությունը միանգամից սկզբից ասեց։ Հետո սկսեց մանրամասնել 7-րդ համարը, եւ Տեր Աստված գետնի հողեն շինեց մարդը, ու անոր ռնգուն տերուն գենտանության շունչ փչեց, մարդը գենտանի հոգի եղավ։ Եվ ինքը արևելքի կողմը, եթե մի բարդեզը դնգեց, եւ իր շինած ստեղծած մարդը բարդեզի մեջը դրավ, եւ այդ բարդեզի մեջ ըսավ գործեց գործիր եւ բահիր ըսավ Աստված։ Եվան չկար։ Ուրեմն առաջի անգամ ընդհանուր նկարագրությունը դվավ, որտեղ ըսավ Եվ Աստված օրդնեց ծանոնք, եւ Աստված առոնցսավ աջեցեք, շատցեք ու երկիրը լեցուցեք ու անոր դիրեցեք։ Ուրեմն երկու բան տեսանք, աջեցեք, շատցեք։ Մեր մեղքը չկար։ Նրանք պիտի բազմանային եւ երկերի վրա սուրբ սերունդով պիտի լցնեին։ Մա պիտի չլներ։ Երկրորդ բանը Իշխեցեք, դիրեցեք։ Նրանք պիտի դիրեին ամեն ինչին՝ ձովի ձուկերին, գենթանիներին, սողուններին, թրջուններին եւ այլն։ Այս ինչ բաները, որ անում էր Աստված, այդ քերովպեն, որ ընկավ, շատ ուշադիր հետևում էր այդ բոլորին, որ դեսնի թե վերջը Աստված ինչ է անելու։ Եվ Աստված Աթամին իշխելու դիրելու իրավունքը տվավ, սատանան կարծես թե զգացավ իշխելու եւ դիրելու։ Այդ ինչ բաներին, որ ինքը փափակում էր իշխել եւ դիրել, հիմա սատանան դեսավ, որ Աստված գետնի հողից շինված մարդուն է դալիս։ Իրեն համար բոլորովին անընդունելի էր սա։ Մեկը որ Աստծո աջ կողմն էր գրեթե, ինքս ինքը ծածկող քերովը մներ այնտեղ, ու հանկարծ ինքը վար կցվեց։ Եվ մարդը, որ անարժեք մի բան է, հողի չինված, ամեն բանին պիտի դիրի ինքը, սատանան մեր նման չի մտածում։ Նաև որ ասում է Աստված, Իշխեցեք եւ դիրեցեք երկինքի թրջուններուն, երկրի ենթանիներուն, ինքը հասկացավ, որ դրա մեջ մտնում է ոչ միայն երկրի ենթանիները, ապա բոլոր հոգեղեն աշխարը։ Բոլոր հոգեղեն աշխարին իշխելու, դիրելու իրավունք տրվեց մարդուն։ Սատանան բորբոքվեց, գազազեց։ Այս հիմա գարտամ ձեզի, գարտամ Սաղմոս գրքից, Սաղմոս 8 համարը, Դավիթն է գրում, ասում է, ով դեր մեր դեր ինչ փառավոր է քու անունդ բոլոր երկրի վրա, որ քու փառքդ երկինքներեն վեր դրիր։ Մանգանց ու գետնգեր դղայոց բերնեն, գովություն կադարեցիր քու թեշնամիներուդ համար, որպեսի թեշնամին ու վրեշխնդիրը լրեցնես։ Ուրեմն Դավիթը երևի երեգոյան ժամանակ էր այսպես, աստղերը նոր-նոր սկսում էին, բարձրացել էր իր տանիքը բալադի, որպեսի երեգոյան աղոտ կանի, և մի բահ նայեց երկինքը, Աստղերը փայլփլում են, ինչ փառավոր է քու անունը, ով դեր, դու ինչ հզոր ես, դու ինչ մեծ ես, դու ինչ իմաստուն ես։ Ու հետո մի բան ինքը իրեն նայեց, եւ ասավ. Երբ
դեսնեմ երկինքդ քու մադերուտ գործը, լուսինը, աստղերը, որոնք դու ստեղծեցիր, մարդը ինչ է որ զանիգա գհիշես։ Ու մարդու որդին, որ անոր այցելություն գնես։ Դավիթը տեսավ, որ ինքը մարդը ոչինչ է, խոստովանեց, եւ մի ուրիշ տեղ էլ Սաղմոսի մեջ ասում է, մարդը որդ է, ասում է։ Եվ մարդու որդին, որ անոր այցելություն գնես, քիչ մվարեր զանիգա հրեշտակներեն, փարկով ու բատվով բսակեցիր զանիգա, քու ձերկերուտ գործերուն վրա իշխան դրիր զանիգա, ամեն բան անոր ոտքին տակ դրիր։ Ամեն բան Աթամի ոտքերի տակ դրվեց, մարդու ոտքերի տակ դրվեց։ Իշխելու, դիրելու, ամեն իշխանությունը տվավ։ Սատանան կադաղեց այս բանի համար, չգիտեր ինչ անի։ Ինքը որ քերով պեր, Աստծո գողքը նստած Աստուն հավասար, ամեն բանից զրկվեց, եւ այդ փոշի ցողի չինված մարդը, այն հողը, որի վրա անաստունները գող կրդում էին, Աստծո բատկերով ստեղծվի եւ ամեն բանի վրա իշխանություն դրվի նրան։ Մի համար կա, որտեղ ասում է, երբ Անդրանիկը աշխարհը մտցնե, գսե, Աստծո հրեշտակներն էլ անոր երկրպագություն թողնեն։ Ուրեմն այս դիրել իշխելը Սատանան շատ լավ հասկացավ, որ իր վրա է, ավստամ բոլոր հրեշտակների վրա է, բայց չգիտեր ինչ անի, մինչև որ Աստված ասավ, Աթամ, լավ չէ, որ մենակ լինի, անոր հարմար օգնական մանեմ իրեն հարմար, եւ իր գողից առնելով Եվան շինեց, գողից առավ, որպես երկուսը մեկ մարդ, երկուսը մեկ մարմին, եւ Եվան շինեց, ստեղծեց։ Մենք եթե հաշիվները նայենք, տեսանք, որ Աթամը մոտ 100 տարի ապրեց, 100 տարի ապրեց, ինքը դեր Եվան չգար, եւ եթե մական բարդեզի մեջ էր դրված, եւ ասված ասավ, այնտեղ բարու եւ չարի ձարը գա, Աթամ անգե չուդես, եթե անգե ուդես, անշուշտ կմեռնես, դա պիտի համարվեր անազանդություն։ Եվ Աթամը շատ խելացի էր ինքը, բեյբի չէր, խելացի էր ինքը եւ հավադարի մեր Աստծո, եւ ցարի գողմերը ամենևին չէր գնում, այն գողմը չէր նայում, Աստծո շնորհքի դագեր ինքը հնազանդվում էր Աստծուն։ Երբ որ Եվան ստեղծվեց, Եվային Աթամն էր ասեց, Եվա, քեզի բան ունեմ հաղորդելիք Աստծո կողմից, մենք բարդեզի բոլոր ձարերից համարձակ կարող ենք ուտել, բայց բարդեզի մեջտեղը մի ձար կա, բարին եւ չարը իմանալու ձարը, նրան չմոտենաս, նրան չդեպքես, նրանից չուտես, եթե ոչ գմերնես։ Երևի Եվան էլ ասեց, ինչ գործ ունեմ, հերու կմնամ։ Ու երբ որ օրենքը դրվեց, այն օրը, որ անգե ուտես պիտի մեռնիս, Սատանան ուրախացավ, ուրախացավ, ասեց, հիմա, հիմա ես գիտեմ ինչ պիտի անեմ։ Աթամին մի բատվեր դրվեց, մի օրենք, մեղքը բատվիրանքեն առիթ առնելով մեզ խապում է, ասում է առաքյալը։ Առանց բատվիրանքի, առանց օրենքի մեղքը հայտնի չի։ Աթամի անհրաժանդությունը հայտնի չէր կարող լինել, եթե այդ մեկ բատվերը չլիներ։ Եվ այդ մեկ բատվերից առիթ առնելով Սատանան ասեց, հիմա սրանց կխապեմ, իրենց անմահությունը կգործնեն, իրենց իշելու, դիրելու այդ իրավունքը կգործնեն, եւ դեսնեմ ինչպես պիտի ինքը գնա այդ հողանյութ շինվածքը, ու Աստծո աջ կողմը պիտի բազմի։ Անշուշտ Աստված այդ բոլորը գիտեր, չէ՞, Աստծո համար գաղտնի մի բան կա, ծրագիր է, խորհուրդ է,
Աստված ուզում է սատանային բռնացնի, նրան ոչնչացնի, թեև մարդը ընկնի, բայց Աստված կփրկի նրան, բայց դա առիթ կլինի, որ մեր թշնամին, Աստծո թշնամին մինի խորդակի Աստված։ Դրա համար էլ գրված է, Աստծուն համար Աստծո որդին հայտնվեցավ, որպեսզի սատանայի գործերը քանդի։ Հիմա սատանան մեթոդ ծրագիր մշակեց, միգուցե իր ավազակային ոհմակի հետ միասին, որոշեցին, որ այսպես անենք, չերևանք, խորհուրդներով մոտենանք սկզբից, Եվային մոտենանք, ասենք, որ հա, Աստված ասեց, որ չուտես, իհարկե, մի չուտես, բայց Աստված չասեց, որ ծարին մոտ մի գնա, մոտով մի անցի, մի նայի նրան, այդպիսի բան չասեց, կարող ես գնալ, մի հատ հետաքրքիր է, այսքան ժամանակ ապրում եք, գնա մի հատ նայի այնտեղ, դես ինչ տեսակ մի բան է, տգեղ է, գեղեցիկ է, բայց չուտես հանկարծ, հերիք էր, որ նրան մոտեցրեց ծարին, ու երբ որ մոտեցավ ծարին, Եվան մի կուշ նայեց այնտեղ, տեսավ, որ շատ գեղեցիկ է, աչքին հաջելի և ուտելու էլ փափաքելի, և իր խորհուրդների մեջ ամեն բան մոռացավ, երևի թե Ադամն էլ զբաղված էր, Սատանան նրան էլ ուրիշ բանով զբաղացրեց, և արավ ու գերավ, Եվան, արավ ու գերավ այդ ժամանակ, և որ Ադամը տեսավ, Եվան արդեն ծարի մոտն է և ուտում է. Եվա այդ ինչ արիր, Ադամ, այնքան համեղ է, այնքան լավ է, Աստվածների վես պիտի լինենք, աչքերնից պիտի բացնի, երանության մեջ եմ, այնքան լավ է։ Եվ Ադամը գիտեր, թե մա ինչ է նշանակում։ Մտածեց ինչ անի, ինչ անի, մեր եկեղեցի հայրերը ասում են, որ ինչպես որ Հիսուս երեք ժամ խաչի վրա մնաց, Ադամը երեք ժամ մտածեց, ուդեմ թե չուդեմ։ Եվ Բողոս Սարակյալ ասում է, Ադամ չխաբվեցավ, հաբա Եվա խաչմեցավ ու հանցանք կորդեց։ Ադամը ի վերջո որոշեց, որ Եվայի ցավը տանի, որտեղ շատ էր սիրում նրան, միանամ իրան, թեև Աստծո խոսքը մերժածելն եմ, մերնում եմ միասին, մերնենք ինչ անենք, չուզեց բաժանվել, նա այնքան սիրեց Եվային, բայց որքան սիրեց Հիսուս մեզի, որ մեզ համար հոժարեց մերնել։ Կարող ենք Հիսուսի սերը կասկածի դագարնել, ոչ երբեք։ Եվ արավ ու գերավ, երկուսն էլ գերան, հենց որ գերան, աչքերնին բացվեց, այո, առաջի փորձառությունը մեր գլալին դեսան, սկսեցին արդեն հոգս ծարավ իրանց, աման ինչով ծածկվենք, թզենիի դերևներ արան, գարեցին իրենց, բայց մի քիչ հետո թարա մեջ չորացավ թափով, այդ է մարդու արդարությունը։ Դրա հետ միասին ամբողջ մթնոլորտը, ամբողջ բնությունը խանգարվեց, խավար դիրեց, ամբեր եկան, մարախուղ և այլն, գազանների որնոցը սկսվեց, որովհետև ամեն բան Ադամի իշխանության դակ էր, Ադամը գործրեց այդ իշխանությունը և գենդանները սկսեցին չենթարկվել, շների որնոցը, գայլերի որնոցը, մանավանդ գիշերվա խավարը, գիշերվա ցուրտը, իրենք էլ մերկ, ոչ եկա մի թփի դակը և այսպես մինչև առավոտ աչքները չփակեցին։ Եվ առավոտյան զով ժամանակ Աստված եկավ, ուր ես Ադամ, ուր ես Ադամ։ Աստված փնտրում է մարդու, մարդը փախչում է Աստծուց, մեջ չէ փախչել։ Ուր որ փախչես, դու գանք ուրախություն, երջանկություն չես գտնի։ Միակ գնալիք տեղը Աստված է։
Հիսուս Քրիստոսը։ Եվ աթամ, եվ դողդողալով ասեցին, ձայնդ լսեցի ու վաղցան, քանզի մերգ էինք։ Ով իմացուցքու մերգը լալդ, ինչու վախեցար Ադամ, առաջ չէիր վախենում, ընդառաջ չէիր գալիս, հիմա ինչ եղավ քեզի։ Մեղքը Աստծո եւ մարդու միջեւ բաժանում է դնում եւ մարդը սկսում է փախչել Աստծուց։ Բայց անարակ որդի ես ուր էր փախչես, քեզի հանգստություն չկա։ Չլիտ է գերար այն ձարից, որի համար քեզ բատվիրեցի, որ չուդես։ Եվ դողդողալով աթամ ասավ, այն գինը, որ ինձի լալու դվիր, անիգա ինձ տվավ ու ես կերա, այսինքն ես ձարից չեմ բոգել իբրտե։ Գերել եմ, բայց ես ձարին ձեր չեմ տվել, ինքը ձարից արավ, տվավ, ես էլ գերա այդ գինը։ Հիմա սիրում է նրա համար բիդի մերներ, հիմա եղավ այդ գինը։ Եվ ասված բամը չասեց, եւ Եվային դարձավ, այդ ինչ է քու վրածդ։ Քեզ չասեցի, որ հնազատ կլնես քու այրիդ։ Հենել լացկումած, օծը ինձ խապեց, օծը խապեց։ Ասված դարձավ օծի կողմը, մինքը գիտի, որ նրա մեջը բահվողը սատանան է, այն վիշապը։ Չասեց, որ քեզի ով դարտեց որ այդ բանը անես, որտեղ ուրիշ մեկը չկա։ Այդ անելու համար փորից վրա սողաս, ասում են, որ առաջ օծը ոտքեր էլ ուներ, գոգորդիլոսի նման, այն օրվանից ոտքեր չունեցավ։ Բոլոր կյանքիդ օրերը հող ուտես, եւ այս կնոջ սերունդի եւ քու սերունդիդ միջև թշնամություն պիտի դնեմ, այս կնոջ սերունդը քու գլուխդ պիտի ջախջախե, եւ դու էլ նրա գարշաբարը պիտի խայտես ոտքի հետևից։ Հետո դարձավ Աստված Աթամին, դու քանի որ իմ խոսքս մտիկ չարիր եւ գնոջդ խոսքը մտիկ արիր, երգիրը քու պատճառը վտ անիդյալ լինի, փուշ եւ դադասք բերի, ջակտիդ քրդինքով ուտես, մինչև հողի դառնալը, քանզի հող էիր ու հողի պիտի դառնաս։ Երգիրն էլ անեց գիտակ գնաց, իր ունեցած իշխանությունն էլ գործերեց, կենթանիներն էլ սկսեցին հաչել իր վրա, այդ ֆրանսացի դորեի նկարը կա, եթե նական բարդեզից հրեշտակը դուրս է հանում, Աթամին Եվային թփիդագից մի շուն հաչում է նրանց վրա, առաջ չէին հաչում, արյուծը բանը խաղում էին հետները, հիմա թշնամի եղան։ Եվ այն է լսավ, քու ծննդյան ցավերը քիզ պիտի շատ ծնեմ, ցավով զավակ ծնանիս։ Քիզ պիտի շատ ծնեմ ասածը, ծնունդդ հաջող պիտի լինի, որպեսզի սերունդը բազմանա։ Եվ օծին էլ դարավարդության այդ վճիրը դվավ, եւ ասված եդեմական բարդեզից դուրս հրավ, Աթամին Եվային կաշի հանդերսներ հակցրեց, Սատանան աշխատում էր, որքան հնարավոր է շատ արագ ձևով, երբ Եվան ստեղծվեց, աշխատում էր արագ ձևով հասցնի Եվային մեղքի մեջ գցի, որպեսզի իրենից ծնված սերունդը սուրբ սերունդ չլինի։ Գայենը, ապելը սուրբ չլնեն նրանք։ Եվ տեսանք, որ թե 130 տարեկան էր գայենը, ապելը ծնան, ես չեմ կարծում, որ Եվան ստեղծվելուց հետո նրանք շատ ուշ գտան իրար, որտեղ ամիջապես խապեց Սատանան։ Նրանք չհասցրին իրար մոտ գալ։ Եվ եթե 130 տարեկանում արդեն մեղքի մեջ ընկնելուց հետո երեխա ունեցան իրենք, ուրեմն Աթամը մոտ 100 կամ մի քիչ ավելի դարի, եթե մական բարդեզում մենակը ապրեց։
Առանց կնիկի ավրեց այդ մարդը։ Եվ ասում է Աստծո խոսքը, աղեք չէ օրատը մինակելնա, որտև դխուր էր մարդը։ Նա իմ իր գենտանիները զույգ-զույգ են, ինքը զույգ չունի։ Այսպես եղավ Աթամը և Եվան դուրս վերանդվեցին, եթեմական բարդեզից։ Հիմա հաջորդ կայլը Սատանան, քանի որ Աստված ասավ, կնոջ սերունդը գուգը լուղը պիտի ջախջախի, հաջորդը, երբ որ Գայանը և Աբելը եղան, սրանք մեծացան, չափահաս մարդիկ եղան, Աբելը ոչխարների հովիվ էր, սրինգը առնում հովիվ էս շվացնում էր և ոչխարները առածում էին, իսկ Գայանն էլ այրուն քրդինք աշխատում էր, որ հողը մշակի, մի բան հանի, երևի Աբելին էլ ասում էր, թամբալի մեկ է, նստել ես շվի ես շվացնում, ես չարչարվում եմ այստեղ, ու եվ որ Աբելի զոհը ընդունվեց և Գայանի ընձան չընդունվեց, որտև Աբելի զոհի մեջը արյուն գար, խոստովանություն գար, հաջելի էր դա Աստծո։ Իսկ Գայանը երգերի անիծյալ բդուղը բերավ և Աստված երեսին էլ չնայեց։ Այսպես հագարակություն ընկավ մեջտեղը և Սատանան այդ առիթից օգտվավ, գնաց Գայանին համոզեց, մտքի մեջ խորհուրդներ բերավ, ասավ այդ թամբալի աղբերդ քեզի ընդունելի եղավ, դու այսքան աշխատում ես, քրտնաջարդ աբացուցում ես Աստծո առջև, որ դու գարող մեկն ես, դու այս քարքարոտ աշխարհի մեջից լավ բաներ ես ստանում և այլն, այս ինչ խնդիր է այստեղ, դա սխալ բան է, դու պետք է եղբորը սպաննես։ Եվ մարդը այդ խորհուրդներով դարված քարը արավ և միգուցե, չգիտենք, մահագով կամ քարով խփեց և առաջի գնոջ սերունդը մարդասպան արեց Սատանան և մարդասպան եղավ Գայանը։ Բայց Աստծո ծրագիրը Ադամի հետ չէր։ Ադամը չէր, որ ինքը պիտի կարողանար Սատանային հաղթել, նրա գլուխը ջախջախել։ Ադամը չէր, որ պիտի կարողանար ինքը երկինքը Աստծո մեծության աջ կողմը նստել։ Աստված մի վերջին Ադամ էլ պիտի հաներ։ Ինչպես որ այսօր ընթերցանության մեջ գարտած եղբայրը, առաջին Կորինթացի ստղթի մեջը, թե և այսպես գրված է առաջին մարդը Աթամ, գենտանի շունչ եղավ, վերջին Աթամը, ուրեմն առաջին Աթամ գա և վերջին Աթամ գա, առաջին Աթամը Աթամի մեջ եղած բոլոր ստեղծագործության գլուխն է, վերջին Աթամը նոր ստեղծագործության վերստին ծնունդ ունեցող հավատացյալների գլուխն է, վերջին Աթամը գենտանացնող հոգի, բայց ոչ թե առաջ հոգևորը, հապա շնչավորը, ու ետքը հոգևորը, առաջին մարդը երգրեի է, Աթամ, հողեղեն, բայց երկրորդ մարդը դեր է, երգինքեն, թեև ինքը երկու բնություն ուներ, բայց նրա ձակումը երգինքից էր, Աստծո ծրագիրը վերջին Աթամի հետ էր, վերջին Աթամի հետ էր։ Հիմա ես մի ուրիշ գրություն գարտամ Եբրայեցի ստեղտից, Եբրայեցիս երկրորդ գլուխը, նայենք ինչ է գրված այնտեղ, Եբրայեցիս երկրորդ գլուխ, հինգ համարից գարտանք, վասնզի ոչ թե հրեշտակներուն հնազանդեցուց այն գալու աշխարը, գալու աշխարը մոլորակը չի իհարկե, երգերի բնակչությունը։ Հունարեն թերևս էկումենյան գլտնի,
Ոչ թե հրեշտակներին հնազանդեցուց այն գալու աշխարը, որտեղ հրեշտակները կամ հրեշտակաբեդը ուզում էր ինքը դեր լինի, չէ, նրան չէ հնազանդեցուց, որով վրայով մենք կխոսինք, հաբա մեկը դեղմը վգայեց ու ըսավ, մեկը ով էր Դավիթը, դեղմը վգայեց, որտեղ Սաղմոսը, որտեղ որ գարտացինք, Սաղմոս 8-ը, որտեղ որ ըսավ, երբ երգինք կնայի աստղերը, մոլորակները եւ այլն, հետո մարդը ինչ է որ զանիգա գիշես, ամեն բան անոր ոտքերուն դակ տրիր եւ այլն, Բողոս Արաքյալը այնտեղից վերցնելով դա ցույց է տալիս, որ դա առաջին աթամին չի վերաբերվում, դա խորհրդաբատկերն ունի իր մեջը վերջի աթամին, որի հետ է Աստծո ծրագիրը սատանան դաբալելու համար. Հաբա մեկը դեղմը վգայեց ու ուսավ, մարդը ինչ է, որ զանիգա գհիշես, կամ մարդու որդին, որ անոր այցելություն գնես, քիչ մը վար իր զանիգա հրեշտակներեն, փարկով ու բատվով բսակեցիր զանիգա, և քու ձերքերուդ գործերուն վրա գեցուցիր, այնտեղ գրված էր իշխան գեցուցիր, իշխանն էլ բնագրով արխիղոն նշանակում է առաջնորդ, ամեն բան անոր ոտկերուն դակ հնազանդեցուցիր, ուստի ամենը, որ անոր հնազանդեցուց, ասում է Արաքյալը, անոր չէ հնազանդած, բան մը չձգեց, այսինքն ոչ թե երգերի վրա թրջունները, գենտանիները, սողունները եւ այլն, բան մը չձգեց, դա սկսած երգինքի հրեշտակներից, ինչեւ ամենահետինը, ամենը մարդուն, վերջի մարդուն, վերջի աթամին հնազանդեցուց. Բայց հիմա դեռ չենք տեսնել ամենը անոր հնազանդած. Սակայն Հիսուս փառքով ու բատվով բսակված կտեսնենք, որ հրեշտակներեն քիչ մը վար եղած էր, չէ՞ որ այնտեղ գրված, որ քիչ մը վար էր իր զանիգա հրեշտակներեն փառքով ու բատվով բսակեցիր, Արաքյալը ասում է, որ հրեշտակներեն քիչ մը վար եղած էր մահվան չարչարանքների համար, որպեսզի Աստծո շնորհքովը ամենուն համար մահ ճաշակե. Բայց հիմա դեռ չենք տեսնել ամենը անոր հնազանդած. Հիմա ինչ արեց Հիսուս? Հիսուս եկավ, փրկագործությունը կատարեց. Եվ հաղթական մտավ Աստծո աջ կողմը նստավ. Սատանան չէ որ գործում է դեռ, չէ՞։ Բայց ինչ եղավ, Սատանան այդտեղից զրկվեց, երկինք չի կարող բարձանալ, ինքը դարձավ այս աշխարհի իշխանը, օդի իշխանը, այդ դարձավ. Եվ Հիսուս եկավ, նախ մեղքից մեզ ազատագրեց, եւ գնաց որպես քահանայապետ Աստծո աջ կողմը կամ առջևը սրբարանի մեջ, մեր մեղքերին քավություն լինելու համար, մեզ համար բարեխոս, անավատների համար միջնորդ։ Բայց ինչ ասեց Հիսուս? Երկինքի և երկրի բոլոր իշխանությունը ինձի դրվեց, մի վախեցեք սավաշագերտներին, ես աշխարհի հաղթեցի, այսինքն սատանային հաղթեցի։ Որպեսի Աստծո շնորհքովը ամենի համար մահ ճաշակի, որու համար ամենը և անով ամեն բաները եղած են, շատ որդիներ փառքի մեջ մտցնելու ադենը, անոնց փրկության առաջնորդը չարչարանքով կատարել։ Մեր փրկությունը չարչարանքով եղավ։ Դեր Աստված, ուրիշ մի փրկության ձև չկար, չարչարանքով պիտի լիներ, միաձին որդի պիտի չարչարվեր, այո, պիտի չարչարվեր, որովհետև մենք պիտի չարչարվեինք, ինքը պետք է մերներ, որովհետև մենք պիտի մերնեինք, առանց արյուն թափելու քավություն չկա, Աստծո հետ հաշտություն չկա, բարեկամություն չկա։ Անհրաժեշտ է, որ Հիսուս մերներ, որպեսզի մեր մեղքերի բադիժը իր վրա առնելով մեզ կարողանար ազատագրել։
Վարսնզի այն որ գսրպե ու այն որ գսրպվի ամենալ մեկ են, այսինքն մենք էլ Հիսուս էլ մեկ ենք, որ հայրն ասված է սրպում։ Անոր համար ինք ամոչ չսի բեր եղբայր գոչը զանոն գսելով, կու անունըդ եղբայրներուս պիտի բատմեմ, ժողովքի մեջ քեզ պիտի գովեմ։ Ահա ես ու այն զավակները, որոնք Աստված ինձի տվավ։ Ուստի որովհետև զավակները մարմինին ու արյունին հաղորդ եղան, հաղորդ եղանը հաղորդությունը չի, Հիսուսի կյանքին հաղորդ եղանք մենք, ինքը հավատքով մեր մեջ է բնակվում, իր հոգին մեր մեջ է, ինքն ալ նմանապես անոնց մեզի բաժանորդ եղավ, այսինքն մեր պրոբլեմները իր վրա արավ, որպեսզի իր մահովը փչացնե, անուշ դարձնե, ում զանիգա, որ մահվան իշխանություն ունի, այսինքն է սատանան։ Սատանայի ուժը գոդրի ինքը, իր մահովը, իր խաչովը, երկինքի եղող իշխանությունները, բեդությունները, սատանայի ամբողջ զորքը խայդարագեց ինքը։ Մետե չխորանանք, մի քիչ դժվարություն կա հասկանանք, բայց դժվարություն չի, ես ձեզի ասեմ, խաչի խորուրդը սկանչելի է, որի վրա Հիսուս մերավ, Հիսուս պետք է, որ մերներ, որպեսի սատանային փչացներ։ Սատանան որ կամ մարդու վրա իշխանություն ունի, քանի ապրում են մարդիկ, իշխանություն ունի, ինքը բոլոր անավատների վրա իշխանություն ունի։ Եթե մենք Քրիստոսի մեջ կենանք, մեր վրա իշխանություն չունի, բայց եթե մեր անձի գետնի վրա ապրենք, մեր վրա իշխանություն կունենա, կարող է մեզ փորձել։ Նա իմ վրա, քու վրա, մեր վրա իշխանություն կարող է ունենալ այնքան ժամանակ, որքան որ մենք կենդանի ենք։ Սեպենք դե մի մարդ քեզի դալիք է, դրամ է դալիք, դու որքան ժամանակ իշխանություն ունիս նրանից քու փողը պահանջելու, որքան որ ինքը ողջ է, երբ որ մեռնի, ումնից պիտի պահանջես։ Հիսուս մերավ, որպեսզի սատանայի ուժը փչացնի ինքը, նրա արնելիքը ոչնչացնի, որ մեր վրա իշխանություն չունենա։ Եվ Հիսուս ասավ, ես հիմա գերտամ, այս աշխարհի իշխանը քու կա, իմ վրա արնելիք չունի։ Սատանան մեր վրա իր արնելիք չունի, ինչու, որովհետև մենք Քրիստոսի խաչելությամբ Գողգոթայի վրա իրեն միացանք, ինքը մերավ, մենք էլ իր մեջը մերանք, երբ որ մենք Հիսուսի ավադանք, Աստված Աթամի մեջից կհանի, վերջի Աթամի մեջ կդնի մեզի, Քրիստոսի մեջ, մենք ծնունդով Աթամի մեջ եղանք, մահով էլ Աթամի մեջից կարող ենք դուրս գալ, մենք Հիսուսի մահովը մերանք, Հիսուսի հարությամբ էլ Հիսուսին կարող ենք միանալ և հարություն առնել։ Ուրեմն խաչելությամբ մենք Հիսուսի հետ մերանք, նրա հարությամբ մենք հարություն առանք, նա համբարձվեց, մենք էլ համբարձվեցինք, նա գնաց Աստծո աջ կողմը նստավ, մենք էլ գնացինք Աստծո աջ կողմը նստանք, ճիշտ այնտեղ, որտեղ որ սատանան փափակում էր, որ Աստծո աջ կողմը նստի, և Աստված մեր հողանյութ շինվածքին վեր բարձրացրեց, այնպիսի մի անուն տվավ Քրիստոս Հիսուսի մեջ, որ ամեն անունը վեր է։ Եղբայրներ, քույրեր, տեսնում եք, մենք ինչ մեծ կոչումով ենք կանչված, ինչ մեծ կոչում ունենք մենք, ինչ սկանչելի է Աստծո գործը։ Դեսեք ինչ է գրում Գողոսացիս, կարդամ ես ձեզի, Գողոսացիս թղթի մեջը, Գողոսացիս երրորդ գլուխ։ Արդյոք Քրիստոսի հետ հարություն արիք, ուրեմն վերի բաները փնտրեցեք, արդյոք Քրիստոսի հետ հարություն արիք,
նշանակում է, քանի որ Հիսուսի հետ հարություն արաք դուք, ուրեմն վերի բաները փնտրեցեք, ուր Քրիստոս կնստի Աստծո աջ կողմը, վերի բաները փնտրեցեք, մտածեցեք, ու ոչ թե այս երկրի վրայինները, վասնզի դուք մերակ, մենք մեր անձի մեջ չմերանք, մենք Քրիստոսի մեջ մերանք, ըստ դիրքի մենք Քրիստոսի մեջ մերանք, հարություն արանք, համբարձվեցինք, ասո աջ կողմնենք, այնպիսի ուշ չկա, որ մեզի այնտեղից վարի չեցնի, խորդակի մեզի, թեկուզ երկրի վրա մարդիկ սպանեն, ինչ ուզում են թողանեն, մի վաղցեք անգե, որ մարմինը կսպանե, և ուրիշ բամը չի կարողանել. Վասնզի դուք մերակ ու ձեր կյանքը բահված է Աստծոքով Քրիստոսի հետ, Քրիստոսի մեջ. Չէ, որ մենք Աթամի մեջ էինք և Աթամի փորձառությանը մենք հաղորդակից եղանք, ու հիմա Աստված մեզ նրա մեջից հանեց հավատքով, Հիսուսի մեջ տրավ, մենք նրա փորձառությանն էլ մասնակից եղանք. Մենք Աստծոքով Քրիստոսի հետ նրա մեջ պահված են, մեր կյանքը պահված է այնտեղ. Երբ Քրիստոս մեր կյանքը հայտնվի, այնադեն դու գալ անորդ փառքով պիտի հայտնվիք. Մեսնում եք. Երանի այն օրվան, որ Հիսուս պիտի գա, և մենք ամեն բանից պիտի ազատագրվենք ի վերջո, դեր մարմինի մեծ ցավ գա, հիվանդություն գա, մահ գա, բայց վերջի մահ, վերջի թշնամին, որ սատանան է, իսպար պիտի գործանե։ Եվ Հիսուս ելավ Աստծո մեծության աջ կողմը նստավ, փառքով գադարեց մեր փրկությունը, և Աստծո աջ կողմը նստավ, և Աստված էլ ասեց, նստե իմ աջ կողմս, մինչև քո թշնամիներդ ոտքերիդ պատվանդան ունեմ։ Եվ քանի որ ինքը այնքան խոնարհվեց Հիսուս, գետնի փոշիից էլ ավելի, մինչև գերեզմանը իջավ, Աստված էլ զանիգա խիստ բարձրացուց և իր աջ կողմը նստեցուց։ Ուրեմն այսպես տեսնում ենք, որ Աստված ինչ է անում, այդ քերովբե եղողին վերևից իչ է ծնում է աստիճանաբար, նա գործնում է իր ուժը, և մարդը, որ հողից է շինված, և դգար մարդը գամաց-գամաց Աստված բարձրացնում է, Հիսուսի անձի մեջ գամաց-գամաց բարձրացնում է։ Ուրեմն մենք տեսնում ենք, ինչ գեղեցիկորեն Աստված ծրագրեց ամեն բան, և Աստծո խորհուրդը այն օրը պիտի կատարվի։ Լավ, այս կանով վերջացնեմ, եղբայրներ, քույրեր, ուրեմն մենք մեր հարաբերությունը Հիսուսի հետ, մեր գաբը ընդմիշտ պահենք, եղբայրներ, քույրեր, ջանանք ավելի մտերմություն ստեղծել Հիսուսի հետ, ամեն օր նրա հետ ապրել, ամեն օր խոսել նրա հետ, մոտիկ ընկերություն անել, նրա ոգին մեր մեջ են, նա մեզ սիրում է, մենք էլ իրեն սիրենք, նվիրվենք, և մի օր ամեն բանի վաղճանը մոտեցել է, երես առ երես պիտի տեսնենք նրա հետ, դերը արժանի ունի, ամեն։